Ողջույն Սուրեն, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Ողջույն Դավիթ, լավ հանգստացաք։ Այո, բավականին։ Շնորհավորում եմ։ Անցավ ամառը եւ սկսում ենք մեր նոր եթերաշրջանը։ Դա Դավիթ, ի՞նչ է շտապում։ Դե սա արդեն աշնանային առաջի եթերն է, սեպտեմբերի 1-ն է։ Իդեպ շնորհավոր մեր բալիկների գիտության եւ կրթության օրը, այդպես է կոչվում։ Սեպտեմբերի 1-ը ստաբար երևի փաստորեն կարելի է նկարել Արարիկ Հարությունյանին։ Կարելի է, կարծում եմ մոտ ապագայում կայցելենք նրան։ Այսօր այցելենք։ Այսօր այցելում ենք Արտուր Պետրոսյանին, դերասան, կամերային երաժշտական թատրոնի դերասան։ Ահա, հա, հետաքրքիր է։ Կամերային երաժշտական թատրոններում տարիներ շարունակ անընդհատ ինդրինգներ էին տեղի ունենում։ Տնորենը եղավեստական ղեկավարը ինչ էր կարողանում դիմակայել եւ հակառակը։ Գնանք տեսնենք այսօր ինչպես է իրավիճակը այնտեղ։ Գնացինք։ Ողջույն Արտուր, բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հարթում, իհարկե դուք մեզ սպասում եք։ Դավիթին խնդրենք, որ շատ առաջ չգա, որովհետեւ ես նկատեցի, որ եզակի հետաքրքիր բակ ունեք, եթե կարելի է դուրս գանք բակ և նկարանում իրականացնենք նախ և առաջ ձեր բակում, իսկապես հետաքրքիր է, շատ զով և շատ մաքուր։ Գնացինք մեծ սիրով։ Այստեղ եք ծնվել մեծացել այս բակում։ Ծնվել եմ այստեղ, խմել եմ այս ջուրը սառնորակ, եկեք համեցեք սուրճը։ Դե ներկայացրեք։ Բացի այս տեսարանից, Դավիթին խնդրեմ թող ֆիքսի, ես կարծում եմ, որ մոտ ապագայում մենք սրա լուծումը կգտնենք, հարցերը, որ լուծվի, շատ լավ կլինի։ Այս հաշվիչների մասին է, որ ամենուրեք այսպես փչացում են տեսանը, այստեղ կարծես թե ամեն ինչ լավ է։ Աղբամանները դատարկ, բակը մաքուր, բակը մաքուր, կարևոր է։ Դե այդ մաքրությանը մենք էլ ենք հետևում, չենք թողնում, որ շատ աղտոտ են, աղտոտելու դեպքում մենք նկատողություն ենք անում, որ անմիջապես վերաստեն այդ աղբը։ Ավտոտնակներ չկան։ Ավտոտնակներ կան, բայց փոքր հեռու, շենքից մի քիչ հեռու, ավտոներն, մեքենաները շատ են, տանում են այնտեղ հիմնականում։ Երեկոյան է մի քիչ, այստեղ չի բավականացնում, ավտոտնակները գալիս են այստեղ, բայց դա մեզ չի խանգարում։ Տարեց մարդիկ խաղում են։ Այո։ Ավանդական հայկական բակ է, որտեղ սովորաբար մարդիկ իրար հետ շատ լավ են, ոնց որ առաջներում, կասե եզակի բակերից մեկն է, որ մարդիկ կարող են տարին երկու անգամ իրենց թույլ տալ, ասենք 24 հոգով, 34 հոգով հավաքվել ու գնալ քաղաքից դուրս, խորոված ուտելու, չգիտեմ, ուտել խմելու։ Իսկ այստեղ միջոցառումներ տեղի ունենում։ Միջոցառումներ տեղի ունենում, վերջին միջոցառումը իմ բալիկի միջոցառումն է եղել, երբ որ իմ բալիկը ծնվեց, դուրս գրման օրը, այստեղ մեծ բեմ էինք հավաքել։ Դուք ձեր ամպլուայի մեջ էի։ Այո, զարդարել էինք ամբողջ բակը, մայր ու մանուկ, բոլորը պարում էին մի մարդու պես։ Բրավո, բրավո, շատ լավ ավանդույթ է։ Շատ, ու եզակի բակերից մեկն է, որ սենց կանաչապատա, որ սենց հետաքրքիրա ու հով ու զով։ Արտուր, ինչու գնացիք թատերական ինստիտուտ։ Որտեվ այլընտրանք ես չեմ էլ ունեցել կյանքում, միանշանակ է եղել իմ որոշումը։ Այս բակում թատրոններ եք կազմակերպել երեխաժամանակ։ Միշտ, միշտ։ Սա լուրջ է։ Հա, այդ լուրջ, այստեղ շատ ենք տենց, ես, մի քանի տղա, մի քանի աղջիկ հավաքում ենք ու կազմակերպում ենք։ Պատերազմ է սկսում։ Վարժանքներ է գնում, չէ, լինում են օրեր, որ հատուկ վարժանքների համար ինքնաթիռները մեր գլխի վերևով թռնում են, նորմալ է, նորմալ ենք, սովոր ենք արդեն։ Վախենալու է։
իմ համար չէ, բայց երևի երեխեքի համար վախենալու եմ մի քիչ, որտեվ մեկ-մեկ շատ ցածր են թռում ու ոնց որ մի բան գա վրա։ Ես վստահ եմ, որ Ադրբեջանում նույնպես մեր հաղորդում ունենան եւ թող տեսնեն, թե ինչ պատրաստակամություն ունենք մենք։ Ինչ է տեղ ունենում անընդհատ այստեղ։ Ու հաջողակի ալինում բաժակները։ Այո, չփորձեն հանկարծ։ Լավ, ընդհատեցինք։ Ահա, այստեղ միջոցառումներ շատ-շատ են լինում մեր Բաքուն, որ ավանդույթ է դարձել ու մեր Բաքը ունի մի հատ կոլորիտ, որ մեծերին միշտ հիշում են անկախ միջոցառումից, բոլոր մեծերն են մասնակցում, ջահել լինի, ինչ լինի, մեծերը ամենամիջական մասնակցություն ունեն, էլի, ես այդ կոլորիտը պահում ենք, ով գնում է հիշում ենք, որ ինքը մի կոլորիտ է հեռացավ մեզանից։ Մոտակայքում է։ Ինչը։ Ձեր դպրոցը մոտակայքում է։ Կողքի դպրոցը Դերենիկ Դեմիրճյանի անվան 27 դպրոցը, որտեղ 10 տարի սովորել եմ, այնուհետև Քաղաքական ինստիտուտ։ Միջալուց է։ Այդտեղ էլ միջոցառումների ինձ հետ էր կապված էլի բոլորը, անգամ ավարտելուց հետո այնտեղ հիմնեցի խմբակ Թատրոնիկ մանկապատանեկան Թատերական ստուդիան, որ 12 տարի գոյատևեց, այնուհետև ես ժամանակ չունեցա, որ զբաղվեմ, չուզենալով երեխաներին թողնել անտեր, ասեցի ավելի լավ է ստոպ տանք, երեխաները իրենց տեղը ավելի։ Գիտեք, այն ժամանակ, երբ որ դուք դպրոց էիք հաճախում, այս թաղամասը կարծես թե համարվում էր վտանգավոր թաղամաս, ինչ որ բան փոխվեց։ Հեղինակային թաղամասը։ Այո, այս համայնքում ինչ որ շատ-շատ բան է փոխվել։ Հավատացնում շատ-շատ բան է փոխվել, եւ մտածելակերպը, եւ մենթալիտետը, ամեն ինչ փոխվել է այստեղ։ Խոսքով հանգիս կարող է։ Առաջվա բանը չկա պպզելը, չգիտեմ, ընդեղ ընդունված երրորդ մասի չկա, չեք տեսնի, ասենք, ինչ որ մեկին պպզած։ Ժամը միգուցե այն ժամը չէ։ Երեկոյան էլ չեք տեսնի, հավատացնում եմ, դա միակ այն ուրախություններից մեկն է, որ փոխվել է, էլի, այս թաղամասում։ Ու այն թաղերով կռիվ անել բան, այդ հետաքրքրությունն էլ է կորել։ Մեր ժամանակ կար։ Բայց բակային խաղերն էլ են պակասել, որովհետև երեխաները պլանշետների մեջ են կապված։ Դե, միանշանակ դա էլ ինչ անենք, ժամանակներն են թելադրում։ Լավ, գնանք դեպի ներս, հա։ Գնանք ներս։ Եթե կա այստեղ ինչ որ բան ցույց տալու։ Այստեղ ցույց տալու չէ, սրանից այն կողմ բան չկա ցույց տալու, փիսիկին կարանք ցույց տանք, որ այստեղ նստել, հետևում է մեր ընթացքին։ Պարզ է։ Գնանք ներս։ Մուտ անկյուն չի գտա այստեղ։ Ահա։ Ոնց էլ երկը փիսոն նստած մի մուտ անկյունում ունքերը գիտել հացի է սպասում, սովածը։ Համեցեք։ Մի փիսիկ էլ էստեղ ունենք, տանն ունենք, իմ բալիկն է, 2.5 ամսեկան, համեցեք ներս։ Ահա, էստեղ սկսենք էստեղից, հա, ով մտնում է անպայման կարդում է ընտանեկան առաքինությունները, տան պսակը աստվածապաշտությունն է, տան գեղեցկությունը կանոնավորությունն է, տան փառքը հյուրասիրությունն է, տան օրհնությունը գոհունակությունն է, սա տվել է ինձ համար մի շատ հարազատ մարդ, Բախշյան Անահիտը, ով ավանդույթ ունի բոլոր ամուսնացողներին, իր աշակերտներին, դե մեր տնօրենն է եղել դպրոցում, այդ ժամանակաշրջանում եմ ես սովորել, ավանդույթ ունի, ովքեր իր աշակերտներից ամուսնանում են, իրենց հարսանիքին նվիրում է այս առաքինությունները։ Իդեպ այսօր դպրոցից կարելի է շատ խոսել, որովհետև հաղորդումը եթեր է գնալու հենց սեպտեմբերի 1-ին։ Օ, հիասքան չէ, ես շատ եմ սիրում այդ դպրոցը, որտեղ որ ես սովորել եմ, շատ բաներ ունեմ արած, վստահ եմ, որ կվստահեցնեն նաև ընտեղի կոլեկտիվը, ընտեղի ուսուցչական կազմը։ Այսօր իսկ որոնք էին սիրելի առարկաները ձեր։ Մինչև 8-րդ դասարան չեմ ունեցել ոչ մի սիրելի առարկա։ Փախնում եք դասերից։ Միանշանակ։ Այդպես է, անհետաքրքիր կլիներ, եթե չփախնեինք դասերից։ Դե ի՞նչ էիք անում, փախնում եք, գնում եք քաղաք։ Գնում ենք քաղաք փող ծախսելու, բայց ի՞նչ փող, բուլկու փող, ընդհանրապես 10-15 կոպեկները։ Ու սկզբից հա, բայց հետո դրամ դարավ, արդեն 50 դրամով ի՞նչ պետք է ծախսես։ Երբեմն ոդկով էին գնում։ Իսկ 8-րդ դասանից, որոնք դարձան սիրելի առարկաները։ 8-րդ դասանից հետո դե բնականաբար հայոց լեզուն, գրականությունը, ու սկսեցի սովորել նաև երկրաչափությունը, շատ սիրեցի։ Պարզ է։ Աշխարհագրություն, հետաքրքրում էր, որ ճամփորդեմ, որ երկրներով եմ ճամփորդելու։ Որ ասեմ, տենց չեմ սիրել առարկաներ, սուտ կլինի, ուղղակի չեմ ուզեցել սովորեմ մինչև 8-րդ դասարան, 9-ից նոր սկսել եմ լավ սովորել։ Ոչմ անհանգիստ տղա եք։ Շատ։ Շատ ագրեսիվ։ Ագրեսիվ չէ, բարի, բայց անհանգիստ։ Հասկանալի։
Եվ ովքեր են այս տանը ձեզ հետ միասին ապրում։ Այս տանն ապրում են ինձ հետ միասին ծնողներս, հայրս, մայրս, կինս, Սոնան եւ իմ պստլիկ բալիկը։ Ահա։ Եվան։ Բարձը։ Իսկ չեք մտածում առանձնանալ ծնողներից, որովհետև հիմա ժամանակակից ընտանիքները նախընտրում են առանձին ապրել, հատկապես կանայք նախընտրում են սկեսուրի հետ գործ ունենալ։ Չէ, Փառք Աստծո, այդ տանը այդ խնդիրը չկա, բայց եթե մի քիչ էլ ձգենք, կարող է լինի։ Չես կարա ասես։ Խոսքով միտք ունեք։ Իհարկե միտք ունենք, ես էլ եմ գտնում, որ ընտանիքները պետք է առանձին ապրեն, նույնիսկ երկու եղբայր առանձին պետք է ապրեն, որտեվ ամեն դեպքում նա առանձին ընտանիք է, նա առանձին ընտանիք է, ամեն մեկն իր նիստուկացն ունի, ամեն մեկն իր ձևն ունի։ Դե դուք եղբայր ունեք։ Ունենք ծրագիր։ Պաստորեն։ Եղբայր ունեմ, հա, այստեղ չի, հանրապետությունում չի, 18 տարի է Իսպանիայում է։ Ինչու՞։ Գործով ընտեղ է գնացել ու մնացել է։ Միտք չունի վերադառնալ։ Վերադառնա ինչ անի այստեղ։ Հայաստանում իրավիճակ է փոխվել։ Դե որ փոխվել է 18 տարի անդեղ է, իրավիճակ փոխվել, իր համար խնդիր չունի էլ ընդեղ։ Ես շատերին գիտեմ, որ վերադառնում են եւ գործունեությունը շարունակում են այստեղ, որովհետեւ ասում են հիմա ապահով Հայաստանը, հիմա ամեն ինչ ավելի Սուրեն ջան, Աստված ձենդ լսի, աղբյուրս հասնի Հայաստան։ Մեր ուզածն այդ իքն էլ է ուզում, բայց Լավ, դերասանի աշխատավարձով իհարկե շատ բարդ կլինի առանձնանալ, թե ես չգիտեմ դուք արդյոք այս պահին սերիալներում կաք։ Չէ, սերիալներում չկամ այս պահին, ու առաջարկներ լինում են ուղղակի, որտեղ չեմ զլամ, չեմ մերժում, մերժում եմ միայն գրաֆիկիս ծանրաբեռնվածության պատճառով, որտեղ Միտը թատրոնում ամեն օր գործ կա։ Թատրոնում եւ ամեն օր գործ կա, բացի թատրոնը մի կերպ եմ հարմարացնում նաեւ իմ ապրուստի միջոցը հոգալուն։ Ինչի մասն է խոսքը։ Բիզնես ունեմ։ Բիզնես էլ ունեմ, այո։ Ամբողջությամբ օրինական դաշտում, բայց արվեստի հետ կապված բիզնես է։ Արվեստի հետ կապված որոշ բաներ փորձում եմ արվեստի մեջ մտցնել։ Բարի ձեզ, հանեցեք։ Ահա, ես էլ իմ փոքրիկներն են։ Միջոցառումներ եք վարում, մի խոսքով։ Միջոցառումներ եմ վարում, կազմակերպում։ Սա Եվանա, իմ փոքրիկ բալիկնա։ Բարև։ Գեղեցկու Եվանա, բարև։ Նա բարևի։ Ես Սոնան եմ, կիննա։ Դուք նույնպես դերասանուհի եք։ Ոչ։ Սոնան մասնագիտությամբ քարտեզագիր եմ։ Ինչ է դա։ Քարտեզագիր, հա։ Հա։ Գծում եք։ Կադաստրային քարտեզներ եք գծում, աշխատում Գեոդեզիայի ինստիտուտում։ Հա, դեպոր տունը չափում են, գծում են, բան եւ այլն։ Գծագրումներ, գծագրություն։ Ոչ միայն տունը, ընդհանուր տարածքներ, քաղաքներ եւ այլն եւ այլն։ Մի խոսքով քառակուսի մետրում խափողները դուք եք։ Չէ, իրանք մենք գծողներ ենք, ճիշտ ասած խափողները։ Խափողները երբ խափում են, իրանք գծում են։ Լավ, այսքան տարբեր մասնագիտություններով, հա, մարդիկ միմյանց հետ որտեղ ծանոթացակ եւ ով ու մենք էլ ավելի հետաքրքիր է, երբ որ տանից մեկն է ինչ որ մասնագիտության տեր, ես իմ մասնագիտությունից եմ պատմում իրան, ինքը իր մասնագիտությունից է պատմում ինձ, ու դա ավելի հետաքրքիր է։ Ո՞ր մասնագիտությունն է հետաքրքիր։ Ահա, երևի։ Ինչու՞։ Ըստ իրա իրա։ Գծել անընդհատ։ Չէ, իրականում թատրոն արվեստ ասպարը։ Չէ, իրականում իհարկե թատրոնը արվեստը ավելի հետաքրքիր է, ու ես շատ հարգում եմ այդ մասնագիտությունը, շատ սիրում եմ ներկայացումներ նայելը։ Ու համարյա բոլոր ներկայացումները Արտուրենց նայել եմ մի քանի անգամ։ Անգլիկի լավ դերասան է Արտուրը։ Ու այդ թող։ Չէ, դուք որպես հանդիսատես գնահատական տվեք, ոչ որպես պրոֆեսիոնալ։ Եթե ինքը մասնակցում է բոլոր ներկայացումներին, այսինքն խաղում է բոլոր ներկայացումներին իրենց թատրոնի, ըստ իս ինքը այդ կապ չունի, կարող է դերակատար չկա, դերակատար չկա, ինձ են ասում խաղա, ի՞նչ կապ ունի։ Չէ, միգուցե կաշառում է ռեժիսորին ինչ-որ ձև։ Չէ, Աստված չանի։ Մի դեպ մի բան ասեմ, եթե ինձ մի բան դուր չի գալիս, ես պետք է անեմ ստիպված, աշխատում եմ զերծ մնամ դրանից, որովհետև եթե ստիպված արեցի, չի ստացվում իմ մոտ։ Իսկ այտենց դեր չկա, որ ասենք փորձած լինեմ ու սիրով անեմ, չստացվի։ Լինի դա դրամատիկ, լինի կոմեդիա, լինի երաժշտական, եթե սիրել եմ, նախաձեռնությունը վերցրել եմ ինձ վրա, պատասխանատվությամբ, ուրեմն պատասխանատվության տակից դուրս եմ եկել։ Ո՞րն է պատճառը, որ ձեր կինը փաճախ մի քանի անգամ նայում է ձեր ներկայացումը խանդը։ Չէ, չկա այդպեսի բան։ Չէ, սիրեկանների դերերը չէ կատել։ Դե ճիշտն ասած, սկզբում ինստանդեր մանկական ներկայացումների նա։ Կամած, կամած, հա։ Չէ, իրականում մանկականից վարժեցրել եմ, էլի, Սոնային։
Հետո Սոնային ասացիք, որ երբ որ բեմում համբուրվում ենք, դա իրական համբուր չի եղել։ Իսկ կարծում ինքն այնքան գիտակից է, որ այդ ամեն ինչը խանդում, այսինքն եթե ես ընտրել եմ Արտուրին, ուրեմն գիտեմ իր մասնագիտությունը, ու մենք հարգում ենք մեկս մյուսի մասնագիտությունը, ինքը ընդունում է իմը, ես իրանը։ Այդ դեպքում ինձ թվում է խանդում։ Համատեղ կյանքը ստացվում է այդպես։ Հա, բայց ես դες զգուշացնեմ, որ արվեստագետների հետ հեշտ չէ։ Հա, իհարկե։ Նրանք տրամադրության տատանումներ են ունենում, նրանց ոգեշնչման առարկաները շատ հաճախ փոխվում են։ Առաջին հայացքից առարկաները, ասում եմ, մարդիկ են փոխվում։ Կարևոր է, որ գիտակցելով այդ ամեն ինչը ընդունել ու շատ լավ, բայց չասացիք, որտեղ եք ծանոթացել։ Ծանոթացել ենք մեր ընկերոջ միջոցառման ժամանակ, որտեղ Արտուրը վարում էր, ես հյուր։ Ահա։ Այդպես տեսա ու դուք տեսաք, նկատեցի։ Տեսա, նկատեցի ու միանգամից արտահայտեցի ինձ, որ թաքուն բայց մինչև այդ հանդիպումը մենք փաստորեն տարիներ առաջ մի 7 տարի առաջ հանդիպել ենք, երբ որ իմ վերջին զանգին զայնագրում էր Արտուրը իրան ստուդիայում։ Ահա։ Այդ ճիշտ ասած այդ ժամանակ չենք հիշել, հետո ենք հիշել։ Հետո, ասենք, կադրերը տեսնելով իր վերջին զանգի, տեսնեմ իմ ստուդիանը։ Ոնց, ի՞նչ կապ ուներ, հետո հիշեցինք տարիներ հետո։ Փաստորեն այդ միջոցառմանը, ասել եք, ձեր ապագա կնոջը, դուք պետք է հիշեք իմ հեռախոսահամարը եւ SMS-ով։ Չէ, չի եղել, ներառանքում ընկերներ ենք ունեցել, հա, որ իհարկե միշտորթել չասեմ, պատճառ հանդիսացա, որ մենք մեր կապը պահենք։ Եվ լավ է միասին, հա։ Շատ։ Իմ համար հրաշք է, քո համար։ Արտուրը քո համար ասաց, որ ձեր երազանքն է, որ առանձին ապրեք, եւ որքան հարուր ես քեզ ուրից հեռու լինի։ Երազանքը չի, ես շատ, մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք քեզ հետ։ Առայժմ։ Առայժմ լավ։ Ուղղակի։ Կարևոր բառ այստեղ առայժմ։ Ո՞տեղ ես չեմ տեսել տես բա, որ կոնֆլիկտ չլինի ինչ-որտեղ։ Այո։ Եթե անհետաքրքիր է լինում։ Խոանոցում երբ որ երկու կին կա, պատկերացում եք, չէ՞։ Օրինակ դուք զոքան չեք կապել։ Չէ, ես մտած մի օր մնացել եմ ձեր տանը։ Բայց ինչու՞ ոչ։ Չեմ կարող, ես չեք սիրում ձեր զոհը։ Երևի դի մարդուց է գալիս, շատ եմ սիրում։ Հենց այ դրա համար էլ սիրում եմ, շատ եմ սիրում։ Որ հեռու է։ Հա։ Ինչքան ուսուս ենք տենում, այնքան շատ ենք սիրում։ Լավ։ Սիրում ենք բոլորս։ Ահա։ Տան մասին, հա, մի փոքր խոսենք, քանի որ մեր հարթումը տան մասին է։ Ահա։ Տան մասին։ Տան մասին։ Ահա, այստեղ հետաքրքիր սկսենք երևի այս նկարից, հա։ Այս նկարը ինձ նվիրել է, երևի ծռվել է, հա, մի քիչ դզենք։ Այո։ Ոնց որ աչքս, ահա, всё, լավ է։ Այո։ Դզվեց, Դավիթը կասի։ Ով գիտի ճշմարտությունը։ Այո։ Ումից փայլ ենք նո՞ւմ։ Հաստավածաշնչյան խոսքերա։ Այո։ Նվիրել է իմ մտերիմ ընկերներից մեկը, հայ մեր հարսանիքի օրը։ Եվ ճշմարտությունը քեզ կտա ազատություն, հա, մոտարապես կարողացա թարգմանել։ Տարիներ առաջ միջև մեր հարսանիքի այս նկարը ընկերոջս սալոնում էի տեսել, շատ էի հավանել, ինքն է զբաղվում արվեստի նկարներ վաճառելով։ Շատ էի տեսել հավանել, ինքը հիշում էր, որ այս նկարը ֆիքսել եմ, ու մեր հարսանիքի օրը բավականին թանկ նկար ասեմ։ Բարձր գինն էլ մոտավորապես ասեմ։ Չէ, դրա կարիք չկա։ Որտեվ ես տեսել եմ նախորոգ է, էլի։ Դրա կարիք չկա, ավելի լավ է ասեք, որն է ձեր ճշմարտությունը եւ արդյոք այդ ճշմարտության մեջ դուք ազատություն գտել եք թե ոչ։ Այո, կա ժամանակ, որ ազատությունը սահմանափակվում է, քանի որ դու մենակ ես ու չկա այն ճշմարտությունը, որ քո ազատությունը լիարժեք դարձնի, այդ ընտանիքն է, լիարժեք ընտանիքն է, որ յուրաքանչյուր մարդուն կարծում եմ պետքա, գալիս է մի ժամանակ, որ զգում ես պետքա, իրոք պետքա։ Ընտանիքը պատասխանատվություն է։ Այո, ես մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում իմ ընտանիքին, ու ոնց կարելի ասես, ճուտիկի, ասես գեղեցկություն ու ասես ներդաշնակությունը չգնահատել ու չգիտեմ, շարունակել ուզենալ էլի ասես շատանան։ Ահա, պաստորեն 4-5 մենք միտք ունենք։ Ուղղակի մեր տան հարցերը լուծենք մյած սկզբից։ Հետո նոր դե երիտասարդ ընտանիքներին կարծեմ 100% հիմա տներ են տրամադրում եւ այլն, եթե չեմ սխալվում, այն նման ծրագրեր լինում են։ Անընդհատ հայտարարում են դրա մասին, միգուցե պետք է ավելի լուրջ հետարվել, դա ձեր կնոջ բնակավար արդեն։ Չէ, նման ծրագրեր կան, հա, պատկերացրեք ժամանակ չենք ունենում, որ այդպես զբաղվենք էլի այդ հարցերով։ Սպասում ենք երևի
ժամանակ է գա, կլինի։ Արտուր, իսկ ինչու մի ծակեց կազմակերպություն բացել, որը որ զբաղվում է միջոցառումների կազմակերպմամբ։ Դա էլ ինքնանպատակ չի, 18 տարի արդեն ես այդ գործունեության մեջ եմ, հանդիսություններ եմ վարում, ու տարիները բերեցին նրան, պահանջը բերեց նրան, որ պետք է անպայման բացել։ Այսքան անընդհատ ձեզ դիմում էին։ Անընդհատ դիմում էին, պահանջը շատ-շատ էր, էլի։ Դրա համար ստիպված պետք է մի տեղ, որ հանդիպումներ կազմակերպես, պահեստ, որտեղ դեկորացիա, ծաղիկներ եւ այլն կարողանաս այդքան արսենալը տեղավորես։ Հասկանալ, այս նոր Հայաստանում պահանջարկ ասում են, թե կարծես ավելի նվազել է այդպես է, թե հեղափոխությունից հետո նկատի ունեմ։ Չի ասել, որտեվ առաջներում ասում էին այդ կոռուպցիայի միջոցով ձեռբերված փողերը մարդիկ շատ հեշտ ծախսում էին, մեծ միջոցառումներ են անում։ Դա ինձ վրա չի ազդում, որտեվ ես Հայաստանում այլևս կոռուպցիա չկա եւ Դա ինձ վրա չի ազդում, իմ գործունեության վրա չի ազդում, որտեվ իմ գործունեությունը ես ծավալում եմ բոլորի հետ, ասենք իմ ինձ համար չկա շկալաներ, էլի որ ես մարդկանց համար պետք է անեմ կամ այն մարդկանց համար։ Չէ, բայց դե ավել լավ է այն մարդկանց համար, ով վճարում է իրանց համար էլ անել։ Անել ովքեր որ շատ են կարողանում վճարել, որքան որ շատ վճարել։ Երբեմն շատ վճարը այդքան էֆեկտիվ չի, ինչքան որ հաճույքով ես անում այդ գործունեությունը։ Իմ համար ամենակարևորը ես հաճույքով եւ մակարդակով անեմ, վճարը ինքն իրան գալու է։ Պարզ է։ Ես վճարի մասին սկզբից չեմ մտածում, մտածում եմ գործս անեմ նորմալ պատվով։ Ու թող վճարը ինքն իրան կգա։ Շատ լավ, ձեզ առիթ եմ ընձեռում, ասեք ինչով է տարբեր, ինչով է տարբերվում ձեր կազմակերպած միջոցառումը մյուսներից, որպեսզի հեռուստադիտողը իմանա եւ դիմի ձեզ։ Ուրեմն մեր կազմակերպած միջոցառումը տարիների մեծ բազա ունի, մեծ փորձ ունի։ Սիրված երգիչ, երգչուհիներ, սիրված նկարահանող անձնակազմ, սիրված ֆլորիստներ, սիրված ֆուրշետ կազմակերպողներ, դիզայներներ, շատ-շատ են ընդդիմում ու գոհ են մնում միանշանակ։ Շատ լավ, ես այս պայն առիթից օգտվեմ եւ տեղեկացնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը։ Եվ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Շարունակենք։ Շարունակենք։ Եվ այսպես մենք գտնվում ենք ձեր խոհանոցում։ Այո, խոհանոց բալկոնում։ Պատշգամբ։ Եվ Արտուր, ինչպեսի խոհարար է ձեր կինը կամ դուք։ Որ ասեմ, տենց ժամանակ չեք ունենում շատ։ Ես եթե մտնեմ արագի մեջ, կինս նոր-նոր որտանն է։ Նոր-նոր որտանն է, ինքը առավոտ գնում գործի, երեկոյան գալիս է։ Մայրիկից ավելի համեղ է պատրաստում, թե Դե մայրիկի պատրաստածը իրա տեղն ունի, կնոջ պատրաստածն էլ իրա տեղն ունի։ Շատ լավ պատասխանել։ Դե բա ոնց անեմ, որ չնեղանան երկուսն էլ։ Չգիտեմ, բայց այնուամենայնիվ։ Մինչև հիմա սիրով ապրել են, չեմ ուզում կրվածնեմ ախր։ Չէ, բայց դա թեմա չի կրվածնում։ Չէ, այնուամենայնիվ ինքը իրա ձեռագիրն ունի խոհանոցում, մաման իրա ձեռագիրն ունի։ Մեկը մեկից իրոք տարբեր է, դրա համար եւի համահունչ են էլի, չգիտեմ։ Որտեղ հանգստացաք այս ամռանը? Այս ամռանը հանգստացա։ Ու շատ լավ հանգիստ ենք վայելել։ Շատ, 2 օր հազիվ ենք հասցրել տենց փոկել մեր թանկ ժամանակից մեզ նվիրել։ Ծանրաբեռնված ամառ։ Շատ ծանրաբեռնված, որտեղ սեզոնային է, չէ՞, մեր աշխատանքը հարսանիքների հետ կապված։ Լավ, թատրոնը մի ամսով արձակուրդեր չխանգարեցին մեկը մյուսին։ Չեն էլ խանգարում ընդհանուր տարվա կտրվածքով, որտեվ միշտ համատեղում եմ թատրոնի հետ, թատրոնն առաջնային ինձ համար, հետո նոր մնացած ողջունել է։ Քանի տարի եք միասին։ 3 տարի ամուսնացած ենք, 4 տարի է իրար ճանաչում ենք։ Այո, 4 տարի է։ Եվ քանի անգամ դուք ողոքներ չունեք, գնացիք ձեր հայրական տուն։ Չէ, չի եղել այդպես բան։ Հələ որ չէ։ Եթե գնացինք Առողջ ընտանիքում լինում են կոնֆլիկտներ, խնդիրներ։ Լինում են, թեթև կոնֆլիկտներ լինում է, պետք է իրար տեսնենք, որ կոնֆլիկտ շատ լինի, չենք տեսնում։ Բայց այդ աստիճանը հասցնում էլի որ գնան։ Այսինքն զբաղված եք եւ դա է պատճառը, որ կոնֆլիկտներ չեք ծանրանում միմյանցից։ Բացարձակ։ Մենք փորձում ենք քաղենք ժամանակ, որ հանդիպենք, հա, հանդիպենք։ Փաստեն լավ է, 3 տարվա մեջ մի օր հանդիպեցիք երեք անգամ։ Հանդիպեցինք էլ, այո։ Եվ անցնում է։ Չէ, տենց հանդիպումներ լինում է, բայց ասենք շփվելու առումով փորձում ենք երկուսս ժամանակ գտնել։ Ինչու Եվա, Եվով որոշեց անունը կնքել։ Որոշեց Սոնան։
Ոչ թե որոշեց, այլ այտենց ոնց որ խոսք տվեց, պետքա Եվա լինի, ասեցի պետքա լինի Եվա։ Իսկ առհասարակ որոշումները Սոնան է կայացնում։ Չէ, միասին։ Միասին։ Դե չեմ զգացել, որովհետև չենք ֆիքսվել դրա վրա։ Այտենց հարցեր չկա էլի, որ ասենք Արտունասի այս հարցը։ Իրան դուր չգա։ Մենք ամեն ինչ միասին։ Որտեղ խելացի կանայք այսպես ասում են, այո։ Իրա որոշումները ինձ դուր են գալիս շատ ժամանակ։ Խելացի կանայք ես նկատել եմ, ասում են, այո, քո ասածն է եւ անում են։ Կամ հասկանան ցանկ։ Խելացի տղամարդիկ էլ ոչինչ։ Այնպես ինչպես։ Մենք էլ ասում ենք, այո, մենք էլ վարվում ենք մեր ձևով։ Համատեղ։ Շառնակեք այդպես եւ բայց շառնակեք մի փոքր ավելի հաճախ հանդիպումներ կազմակերպել։ Գտնում ենք այդ ժամանակը, փորձում եմ հրավիրեմ ինչ որտեղ, որ տանը չհանդիպենք միշտ, որ հետաքրքիր լինի էլի։ Դուրս են գալիս, հաճախ դուրս են գալիս երեկոյան, որ օրը աշխատանքի չեմ, միասին ենք։ Հասկանալի է։ Գրքեր եմ տեսնում։ Հա, գրքեր, որ ժամանակի ընթացքում կարդացնեմ, ցավում եմ, որ այսօր ժամանակ շատ քիչ ունեմ ընթերցելու։ Սիրում եմ ընթերցել։ Ինձ համար այնպես չկա շատ հեղինակավոր գրող կամ ոչ հեղինակավոր, սիրեմ կամ չսիրեմ։ Կարող է առանձնացված գործեր լինեն, որ պաշտեմ այդ գործերը, օրինակ շատ սիրեմ։ Արտուր, իսկ կան դերեր, որոնք երազում եք մարմնավորել։ Չէ, այնպես երազանքներ չունեմ։ Չեմ էլ ունեցել երբեք ու ինձ համար զարմանալի է, որ ինչ-որ երազում են, ինչ-որ բան խաղան կամ չգիտեմ։ Ինձ համար չի եղել։ Ինձ համար, եթե իմն ա եղել, ես վերցրել եմ, սիրով արել եմ, իրականացրել եմ, եթե իմս չի, չի ստացվել իմ մոտ։ Երաշտական կամերային թատրոնը միշտ ինչ-որ կոնֆլիկտների մեջ էր, միշտ խնդիրներ ուներ, ղեկավարներ էին անընդհատ փոխվում, այսօր չէ։ Ես հետևում եմ։ Այդ ժամանակին միգուց է եղել, բայց հիմա փառք Աստծո, չէ, փառք Աստծո։ Այսօր ինչպեսին է իրավիճակը։ Շատ լավ, գերազանց, նույնիսկ գերազանց, նույնիսկ նախանձելի կարող եմ ասել, որովհետև յուրաքանչյուր մարդ իր տեղում է, յուրաքանչյուր մասնագետ իր տեղում է, դերասաները իրենց տեղում են, տնորեն իր տեղում, գեղարվեստական գլխավոր ռեժիսորը իր տեղում, տոմսավաճառը իր տեղում, ամեն ինչ համակարգված է։ Այդ դեպքում խոսենք տոմսից, քիչ առաջ հեռուստատեսությամբ լսեցի, որ հայտարարեցին, որ թատրոնների այսպես տոմսերը սկսել են այս հաճախելիությունը շատացել։ Տարվա ընթացքում 41%-ով ավելացել է։ Ձեր թատրոնում դա երևում է։ Չեմ կարող ստել, այո, երևում է։ Ինչո՞վ է դա պատճառը։ Երևում է, որ հանդիսատեսը որակը բարձրացավ, թե ներկայացումները շատացան, սեանսները շատացավ, 2-3, ես մի 4 տարվա ընթացքում, ես կասեի, ոչ թե իրավիճակ փոխվելուց հետո, այլ 4-5 տարի է արդեն, որ մեր թատրոն հաճախելիությունը շատանում է։ Բարձր, ինձ համար այդ հայտարարությունն էր անհասկանալի։ Ես կարծում եմ ուղղակի երևի այն ստվերում վաճառված տոմսերը դերես են եկել։ Գուցե։ Եվ հիմա թվում է, թե հիմա վաճառքը ցույց են տալիս։ Այո, թվում է, թե այդ միայն գովելի է։ Թող ցույց տան, արդար լինի ամեն ինչ, պետությունն էլ իր եկամուտն ունենա։ Եվ ի վերջո դերասանների աշխատավարձը բարձրանա։ Որքան է վաստակում այսօր միջինը դերասանը թատրոնում։ Միջինը երևի 100,000, հա? 90,000. 93,000 դրամ։ Բայց դա չի մեզ պահում թատրոնում, Սուրեն ջան։ Մեզ պահում է տարիների մեր աշխատանքը, ստեղծածը, սերը, ոգևորությունը։ Հանդիսատեսին, որ տեսնում ենք, շատ են ուզում գան, մենք էլ շատ ենք ուզում խաղանք։ Կարևոր է, թե հանդիսատեսը գա, մեզ չլքի, մենք էլ միշտ իրենց հետ կլինենք։ Ես տեսնում եմ դեր է այստեղ, հա, ոնց որ, հա։ Հա, թե սխալվում եմ։ Սա, այո, դեր է, որ հիմա սեպտեմբերի 1-ից ով է բեմադրում եւ ինչ հեղինակ։ Բեմադրումը, ճիշտ ասեմ, հեղինակին ինչ-որ անծանոթ հեղինակ է։ Առաջին էջն էլ չկա, որ կարդամ ասեմ, որ հեղինակն է։ Շատ անծանոթ հեղինակա։ Բեմադրումը ֆրանսիահայ բեմադրիչ Ժիրայրը Փափազյան։ Հետաքրքիր է այդ աշխատելը։ Չիտկաներին եմ մենակ առայժմ հասցրել մասնակցեմ։ Կոմեդիա է։ Հա, կոմեդիա է։ Շատ սուր կոմեդիա չի, թեթև կոմեդիա է, որ արժե մեր թատրոնում տեսնել։ Կոչվում է Ննջասենյակային զավեշտ։ Անվանումը Պոստումնալից է։ Երկու գործողությունն է մեկ է սարք դարձրած, հա,
Այստեղ Մալկոմի դերակատարն եմ լինելու։ Ակտիվ եք լինելու ննջարանում։ Բոլորն են ակտիվ լինելու ննջարանում, տարբեր ննջարաններ են լինելու։ Էրոտիկ կոմեդիա են խոսքը։ Չի ասի։ Շատ չենք ֆիքսվել դրա վրա։ Այնտեղ ես այդ ճիրը եթե պատրաստ եմ ուզում եի համտեսել։ Համեցեք, եւ մեծ սիրով ես։ Ովերակը մայրիկը։ Այո, մայրիկը սեզոնին միշտ տնական չի, տնական է, չէ՞։ Բայց պատրաստ է։ Այո, այո, այո։ Քիսով չափ։ Դավիթ ջան, օգտվի։ Այստեղ կա ինչ-որ բան ցույց տալու թե՞ շամայք։ Այստեղ ճաղեր է թե եթե։ Մյուս անգամ որ ճաղեր է, հա, որ ճաղեր ունեն։ Ես հրավիրեմ ձեզ արդեն որ գաք, այստեղ ճաղեր դե առաջին հարկում ենք, բնականաբար բոլոր առաջի հարկերը այն թվերից սկսած ունեն այս ավանդույթը, որ վանդակա ճաղեր լինեն։ Միշտ բաց ենք թողում ցերեկները, ասես որ վանդակների հետևում չլինենք, ասես գոնե բան տեսնենք։ Ես ինչ այլոց լսել եմ, որ հնդիկների ինչ որ խումբ կա, որ այսպես տան գողությամբ են զբաղվում եւ ակտիվացել են։ Հա, առաջինականը ուրեմն կողպեք անպայման կգցենք, կկողպենք։ Հա, տաքսու վարորդ ինձ ասաց։ Միգուցե սխալվում էր, չգիտեմ, բայց այդպիսի ինֆորմացիա հայտնեց։ Երևի պետք է սահմանափակել իրենց անելիքները այստեղ։ Չգիտեմ, կամ միջոցներ ձեռնարկել։ Կամ այո, զբաղվել այդ հարցով։ Գնացինք առաջ։ Որ միշտ չասեն հայերեն գողություն առաջ, չէ՞։ Գնանք առաջ։ Ահա։ Չեք կռվում, չէ՞, հաստատ։ Չեն կռվում։ Սիրով շփվում են։ Մաման է, մայրիկը սա, Ռիտան, որը որ ոնց որ մի քիչ առաջ։ Չերի հեղինակն է։ Չերի հեղինակն է, որ մի քիչ առաջ լացի, յուրահատուկ ձեռագիր ունի խոհանոցում։ Մամ ջան, այն լավ բաներից կհյուրասիրեն, չէ՞, վերջում։ Մեր ավանդական ժինգյալով հաց ենք մենք միշտ հյուրասիրում, մեր Ահա, ես ավտայ։ Ղարաբաղի հետ կապ կա, հա։ Այո, մենք արմատներով արցախցի ենք։ Բրավո։ Մեր տանից ժինգյալով հացը անպակաս է։ 15 մեր բոլոր հյուրերին պետք է լինի մեջը։ 15-17, 9-ից 7-ից սկսում է, էլի ինչ կա։ Հիմա այս ժինգյալով հացի մեջ քանի խոտ է։ 6։ Ինք բայց կիսատ բրած չի, ինքը ամբողջական է, ուղղակի դա այտենց խոսում են, էլի 15 խոտ։ Այս մայն ընդմիջենք եւ ժինգյալով հաց համտեսենք մինչեւ երեխան հանգստանա։ Այո, համաձայն եմ։ Շարունակենք։ Շարունակենք։ Դե պատմեք։ Մենք ձեր ննջասենյակում ենք։ Այո, ուրեմն մենք ասում են, եթե աղջիկը գիշերը թողնում է հայրիկին քնել, ուրեմն շատ է սիրում։ Օ՜, այդ ամենաերջանիկ օրերից մեկն է լինում, երբ որ թողնում է։ Երկու ամիս ճիշտ ասած չի թողել քնենք։ Հիմնականում մաման է տանջվում, ես գալիս եմ այնքան հոգնած եւ բեզարած եմ լինում, որ քնում եմ, բայց քեսից կարողա տրիվոգան սկսի։ Ունենցա գորում, ունենցա գորում իմ աղջիկը, որ պապան, չէ, մեկ-մեկ իմ վրա որ չի ազդում, ես մեկ-մեկ վեր եմ թռնում։ Չէ, դու բան ճիշտ ասացեք, դուք արդյոք տղա եք, սպասում։ Չէ, իմ մոտ այդ խնդիրը չկա, ու չի էլ եղել, որովհետեւ մենք խնդիր չի։ Այո, երեխան, երեխա ինչ կապ ունի տղա թե աղջիկ։ Իմիջելուց աղջիկն ավելի հետաքրքիր է։ Որոշակի դասիրակչական մեթոդներ, որին պետք է դիմեք, լինելու է, թե պեսպես թողելու եք ինքնահոսի։ Չեմ կարծում ինչ որ որոշակի դասիրակչական բան է։ Պապան ո՞նց է լինում, իսկական պապան։ Ես չգիտեմ, հատուկ միջոցներ չկան, էլի որ երեխային հատուկ դրս դասիրակել, չէ՞։ Ըստու մա ժամանակը ցույց տա, գտա, այո։ Այստեղ ի՞նչն է կարևոր, ուզում եմ ցույց տամ իմ բալիկիս անվանական օրորոցը, ըհը, իր հա բարձիկը դե, այ, այնտեղ դոլար էլ կա, ըհը, իմ բալիկը արդեն դոլար ունի, ասում են կոռուպցիա չկա Հայաստանում, փաստորեն չէ, ամենից չէ, դոլարի վրա ինչ-որ բան կա, որ հետաքրքիր է, այնց դրվում անտեղ, երևի, ես իր գրավա, ինքն է փոքրիկ Եվան, հա, իր անկերուհին, հա, էլի Եվայ է անուն, է, իրան նվիրել են, առաջին տիկնիկն է եւ այս։ Այ այսինքն իր հետ է լինում։ Դա ջան գանդ պապայ գանդ ժպտում ես ժպտա այ այդից Դավիթի հետևին հերոստատուս եմ տեսնում ննջասենյակում, ի՞նչ ֆիլմեր եք նայում, ի՞նչ երաժշտություն եք լսում։ Նայած ժամի, Սուրեն ջան։ Տարբեր ժամերի տարբեր բաներ ա ցույց տալիս մեր հերոստատուսը։
Նո աշխատում ենք հեռուստաալիքներ չունենանք, որտեվ այսօր YouTube-ը կա ու կա, նայում ենք, հաճախ ենք նայում ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Չենք սպասում, հա, որտեվ մեր ընկերները հաճախ են երևում ձեզ մոտ, հետևում ենք։ Իսկ ո՞վ է երեխայի համար օրոցային երգում։ Երկուսով դուետ ենք երգում Սուրեն ջան։ Խնդրեմ, այ անհանգիստ է Արթուր։ Գնաց, սկսեք։ Սկսի մի հատ, ո՞րն ենք երգում։ Չէ, դու սկսի, ես սկսեմ։ Քոտոնայնությունը ես պիտի բռնեմ, գնացինք։ Մոտ։ Մեր ավանդական երգ չէ, էդի հետո ենք երգում։ Վայ։ Իմ սրտի տակ քո սրտիկն է զարկում, ես քեզ սպասել եմ իմ ողջ իմ կյանքում։ Իմ աչքերում քո աչքերն են ժպտում, ես քեզ հավար եմ ապրում։ Իմ սրտի տակ քո սրտիկն է զարկում, ես քեզ սպասել եմ ամբողջ իմ կյանքում։ Իմ աչքերում քո աչքերն են փայլում, փայլում թե ժպտում, ժպտում։ Ես քեզ համար եմ ու դրան հաջորդում եմ մուտքել է ուշ է արդեն, աչուկներն են քո փակում։ Հիմա կարող քնի երեխեն ու կիսակուն լինի։ Արտուր, իսկ դուք ինչպես եք դասերակվել, ինչ դասեր եք ստացել ծնողներից հայրիկ։ Ես հիմնականում ազատ եմ դասերակվել, այսինքն չի եղել տենց որ պապան ինչ որ խրատներ կամ չգիտեմ ինչ, ես փորձել եմ զգալ սիտուացիան, զգալ այդ պահի դրությունը ու գործել այդպես։ Դուք սիրում եք ձեր տունը, Արտուր։ Դասիրակչական բան չեմ ունեցել։ Ինչպես։ Սիրում եք ձեր տունը։ Ինչի համար։ Շատ։ Այս միակ այն տուննա, որ երբեք միշտ էլ ասել եմ, որ վաճառքի ընդունա ենթակա չի։ Կարող է ավելանան տուն, տներ, բայց այս տունը վաճառելու անհրաժ, որտեվ այստեղ ծնվել եմ ու այս տունը, բակը, այս տարածաշրջանը շատ եմ սիրում։ Այդ տեսեք, այս տանը երկու զավակ կար, մեկը Իսպանիայում է, մեկը մնաց Հայաստանում, որովհետև նա ով մնաց Հայաստանում շատ էր սիրում հայրենիքը, թե Չէ, ասի աղբերս չի սիրել հայրենիքը, շատ է սիրել, նույնիսկ կամավոր 90-ականներին գնացել է պատերազմի գոտի։ Տենց խնդի չի եղել ընդհանրապես, մենք հայրենասեր ենք ընտանիքով, հայրենասեր, հյուրասեր, ընկերասեր, բարեկամասեր, ընտանիքապաշտ, աստվածավախ։ Արտուր, ես կարծում եմ, որ ժամանակն է դուրս գանք այստեղից, թող բալիկը քնի, մենք շարունակենք մեր զրույցը մյուս սենյակում։ Գնանք։ Դե ասենք ցտեսություն, ցտեսություն ասենք, գնանք։ Ահա։ Շարունակենք։ Այստեղ այս անկյունում նետուաղ է նկատում, չէ՞, Սուրեն ջան։ Բուտաֆորիա է։ Սա բուտաֆորիա է, հա, բայց հարսանիկներին պետք է գալիս, որ ծաղիկը որ նետում է հարսը։ Նկատած կլինեք հարսանիկների ժամանակ։ Մտածում եի ինչ կարելի անեն, որ փեսանեն էլ ինչ-որ բան անեն, ոչ թե ուղղակի նետեն, դե հարսիկների համար շատ բան կա, այնտեղ ժապավեններով, արկղ կա, այստեղ արկղի մեջ ծաղիկը դրվում է, լույսերով տարվում է, ով բանալին բացեց իրան, նա մտածեցի, որ կարա փեսանել, ինչի՞ չէ, կրծքազարդը նետով կրակի, ասենք հին Եգիպտոսից եկած ավանդույթա չէ, նետահարությունը։ Այո։ Նետով կրակի ու ով նիզակը բռնի, նետի վրա, նիզակի վրա ամրացված կրծքազարդը, իր ինքը կլինի հաջորդ ամուսնացողը։ Մտածեցի ու արեցի։ Հա։ Պետք է չեն եղել, որ ինչ-որ մեկի աչքն ամտա։ Չէ, նախապես անվտանգության կանոններին ծանոթ հաստում եմ նետո աղեղից օգտվելու, դե խմած մարդիկ են, կարող է մի քիչ ուրիշ ձև բռնի ու այո, վտանգավոր է իրականում։ Բայց երբ որ անվտանգության կանոններին ծանոթ հաստում ես, ինքը արդեն զգուշորեն կամաց է, էլի նետահարում։ Բարձ։ Այստեղ էս, ահա, կարևոր մեր Աստվածաշունչը, որ էլի նվիրել է նույն մարդը, Անահիտ Բախշյանը, որ նվիրել էր մեր առաքինությունները, ամենասկզբից որ ներկայացրեցի, ու ինքը շատ առանձնահատուկ Աստվածաշունչ է, ուզում եմ ցույց տամ, այստեղ մեր ամուսնության օրն է նվիրել, կոնկրետ հենց հարսի ու փեսայի համար, այստեղ փեսա Արթուր Յուրի Պետրոսյան, հարս, ես ինչը, հայրը, ծնողները, երեխան, հետո կավելացնենք, չենք ավելացրել դեռ, ու այսպես ոսկե տառերով է գրած այստեղ,
ու ինքը մեր բոլորիս շատ սիրված Աստվածաշունչն է, քրիստոնյաներիս սիրված Աստվածաշունչը։ Այսինքն նոր կտակարան, այս Եսուս Հոնան ենք, սա էլ մեր ձեր լավ հովանավորի մեր ընծայած նվերնա, սև կոնյակն է։ Արտուր, սովորաբար ես հասկացա, որ ծանրաբեռնված եք։ Բայց նկատեցիր, միանգամից տեղավորեցինք այստեղ, էլի կոնյակը ոչ։ Սովորաբար ձեր օրը ինչպես է սկսում եւ ինչով է ավարտվում։ Սուրեն ջան, շատ ծանրաբեռնված է իմ օրը։ Սկսում եք, օրինակ, վերասանները, ես հիշում եմ ժամանակին սկսում էին առավոտյան իրենց ձայնը բացելով վարժություններով։ Ձեր պրակտիկայում կա այդպիսի բան։ Ախր ես օրվա ընթացքում այնքան եմ խոսում, որ այնքան վարժություններ կա։ Ես փորձում եմ այդ վարժությունները խոսքից մեջ նայել վարժություններ անել, բերան բացել, փակել, ահա, միաո, այո, այդպես բաներ ենք անում, որ ֆորմայի մեջ դինենք։ Շուտասելուկներ, օրինակ գիտեք շուտասելուկներ։ Այո, իհարկե։ Խնդրեմ։ Տեսնենք ով ավելի արագ կա։ Ես վերջի շուտասելուկներից խաբարելար խարեբը խարաբելավ։ Այդի մի քիչ այդ մեր բարից է, վերջի շուտասելուկներից է, բայց իրականում Հոկակապ, տեպակապ, ձեպակապ, Հակոբապի, ինձ համար մի փոկապի, մի տեպկապի, մի ձեպկապի, որ քեզ ասեմ փոկակապ, տեպակապ, ձեպակապ, Հակոբապի։ Բրավո։ Էս ինչ որ սենց մի բան։ Ծտի ճուտը ծարի ճմբած է, ծտի ճտի ճիտը ծուր։ Գեցեն ինչ որ։ Լավ, վարժություններ արեցի։ Վարժություններ անում ենք շատ-շատ։ Չէ, միշտ ամեն առավոտ չի որ հասցնում ենք հիշենք այդ վարժություններն անենք։ Անում ենք այն դեպքում, երբ որ մի քիչ ծանրաբեռնված օր ալինում, այդ օրն էլ պետք է պատասխանատու ներկայացում լինի, հա։ Մենք մի հատ վարժանքներն անում ենք, ընդունում ենք, նոր անցնում ենք բեմ։ Շնչառություն ենք ուղում եւ այլն եւ այլն։ Ու օրը սկսվում է իհարկե կոֆեով, սուրճով, որ անպայման դառը սև սուրճը վայելում եմ։ Քիչ առաջ այնտեղ էինք Բաքում, բացօթյա զով, քամու ներքով։ Ու առաջին հերթին թատրոն, փորձեր, եթե ունենք ներկայացում, այդ արանքը լցնում ենք օֆիսային մեր հանդիպումներով, գործունեությամբ, նորից մի ժամ առաջ լինում ենք թատրոնում, նախապատրաստվում ենք գրիմ եւ այլն ներկայացում, եթե երեկոյան ունենում ենք հանդիսություն, արագի մեջ վազում ենք հանդիսության, նորից պատվովանում ենք, երեկոյան շատ հոգնած գալիս ենք սպասելով հաջորդ օրվան։ Ասենք թե ազատ ժամանակ ունեք երեկոյան, ձեզ որտեղ կարելի է գտնել, ինչով կզբաղվեք, ինչով եք զբաղվում։ Սրճարաններից մեկում, Երևանի գինի եք վայել։ Գինի, կոնյակ, վատագույն դեպքում սուրճ։ Ես շատ եմ սիրում ուտել, խմել, ծախսել եւ այլն։ Մանավանդ որ հետս էլ լավ մարդիկ են լինում, ավելի եմ ասես ոգևորում։ Ձեզ համարցակ մարդ եք համարում։ Շատ։ Շատ համարցակ չլինի, ես քայլին չէի գնա առավոտից երեկ։ Գնա պարապ կմնայի, պարապ մնացողներն ավելի շատ են վաստակում։ Հասկանալի է, բայց որն էր ամենահամարցակ քայլը ձեր կյանքում։ Ամենահամարցակ քայլը իմ կյանքում, քանի որ արվեստի մարդ եմ, ինձ թվում է ընտանիք ստեղծելը։ Դրանից այն կողմ ավելի համարցակ քայլ չկա, որտեղ ամենայն պատասխանատվությամբ եմ վերաբերվում դրան։ Շատ լավ, ավելացնելու բան ունենք։ Ավելացնելու Կա մի բան, որ կցանկանայիք հեռուստադիտողին ասել, դիմել։ Չէ, ընդամենը կասեի, որ մարդիկ շատ սիրեն իրար։ Շատ սիրեն, դիմացինը գնահատի դիմացինին։ Ու ապրեն երջանիկ, երբեք չվհատվեն, կյանքին նայեն դրական աչքերով, նպատակներ ունենան ամենակարևորը։ Նպատակներ, երբ որ ունենում ես, անելիքները շատանում են։ Մնան Հայաստանում։ Մնան Հայաստանում, ոչ միտեղ չգնան, որտեղ էստեղ կարող են վաստակել, էստեղ կարող են ապրել, էստեղ կարող են երջանիկ ապրել։ Դա մարդուց է։ Ես կարծես ինչ որ ակտիվ գործունեություն է ծավալվում, ինչ է։ Պատրաստում են երբ մեկ անգամ մենք կարանք նայենք, տեսնենք մաման է ինչ որ բան։ Այո, մեր մայրիկը պատրաստվում է մեծ հյուրասիրի եւս մեկ անգամ։ Ուտես մինչեւ 3-ը, Սուրեն ջան։ Շատ շնորհակալություն, լավ, սահմանափակվենք այսքանով։ Սահմանափակվենք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, որ հյուր եկաք մեզ։ Մենք շատ հյուրասեր ընտանիք ենք, երբ կկամենաք, մեր դռները ձեզ համար բաց են։ Հուսամ եւ վստահորեն ասեմ, որ հաջորդ մեր հանդիպումը կլինի մեր նոր տանը, որտեղ կհյուրընկալենք ձեզ։ Սիրով։ Աստված առաջ։
Շնորհակալություն, մենք իմացեք, որ ձեզ միշտ սպասում ենք։ Լավ մնացեք, ցտեսություն։ Ցտեսություն։ Սիրեք միմյանց։ Մեծ սիրով։ Ցտեսություն։ Շատ նախանձելի լավատեսությամբ էր լցված դերասան Արթուր Պետրոսյանը։ Բայց ինչու ոչ, Դավիթ։ Այո, իհարկե, ինչու ոչ։ Հիանալի ապագա է սպասում մեր պետությանը, ինչպես դու ասում ես, կոռուպցիան արմատախիլ է արվել, մտածելու ոչինչ չկա։ Այո։ Դավիթ, մենք ենք կերտում մեր ապագան։ Նախ եւ առաջ մեր մտքերը։ Այո։ Եթե դու գումար չտաս, որից է հարց լուծելու համար, ապա կոռուպցիան կվերանա, չէ՞։ Մտքերը եւ գործողությունները, այո, ոչ անենք, որ ոչ ոք մեզնից չփորձի որից է հարց լուծել կաշառելով որից է մեկին, եւ միգուցե պետք է օրենքը սահմանվի այնպես, որ նա ով փորձում է կաշառել, շատ ավելի լուրջ պատիժ ստանա, քան նա ով կվերցնի կամ չի վերցնի։ Ո՞վ տարբերակ չէ, ի դեպ։ Սակաշվիլի։ Հարևան Վրաստանը, այո, մեզ օրինակ։ Եվ դրա այդ մեկտեղ իհարկե պետք է հասարակությունը կրթված լինի, որպեսզի գիրտ մտքեր արտնանան։ Շատ փիլիսոփայեցինք, շնորհակալություն եւս մեկ անգամ Արտուրին։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք հաղորդությամբ։